սիրելի հայրենակիցներ, այսօր եթե նկատեցիք, մեզ մոտ չկար երաժշտություն եւ կարծում եմ բոլորին դա հասկանալի է, տեղի է ունեցել մեծ աղետ եւ առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգենք բոլոր մեր այն քաղաքացիների հիշատակը, որոնք 3 զոհվել են Նայրիտի պայթյունի հետևանքում։ Շնորհակալություն։ Հաճույքով խոսքը տրամադրում եմ բոլորիս կողմից սիրված մեր մեծ գործիչ, մեր մեծ դերասան Երվանդ Մանարյանին։ Բարև ձեզ բոլորիդ։ Այսօրվա հանրահավաքով սկսվում է ամենավճռական փուլը, այն մեծ գործի, որը մենք սկսեցինք տարի ու կես առաջ։ Եվ այդ ճանապարհին ինչքան ծանրություններ հաղթահարվեցին, ինչպիսի անհաղթահարելի դեպքեր տեղի ունեցան, որոնք մնացին մեր ժողովրդի խղճի վրա։ Եվ այդ բոլորը պետք է, որ իրենց վճռական հանգրվանին հասնեն, այլապես մենք կդառնանք աշխարհի ամենաամոթալի ժողովուրդը, եթե չկարողանանք մեր սկսած գործը հասցնել իր ավարտին։ Ինչ գործ ունեմ ես այստեղ, հաճախ են ինձ այդ հարցը տալիս, եւ ինչու եմ ես ընդգրկվել ընդհանրապես այդ ցուցակի մեջ, որովհետեւ ինձ անհանգստացնում է վաղվա սերունդը, իսկ ես ողջ գիտակցական կյանքը կապել եմ երեխաների դաստիարակության հետ։ Մենք պետք է ունենանք այնպիսի սերունդ, այնպիսի քաղաքացիներ, որոնք իրենց վճռական, իրենց պապերից ստացած դաստիարակությունը, իրենց վերջնական որոշակի քայլերը չկապեն սրա եւ նրա խորհրդի հետ, որոնք ոչ կասեն կաշառքին ինչպիսի արտահայտություն էլ, որ այդ կաշառքը ունենա, կլինի դրամով, կլինի կարտոֆիլով, ալյուրով, խոստումով, ասֆալտով, ինչպիսի արտահայտություն ուզում է ունենալ, մենք չպետք է կաշառվենք, որովհետև այդ կաշառքի մեջ արդեն նախորդ մարտի 1-ից դրված է արյուն, ով որ այդ կաշառքով իրեն ճանապարհ հարթի, ով որ այդպես մտնի իր ընտանիքը ներս, այդպես քվեարկի արյունոտ դրամ, արյունոտ կարտոֆիլ, արյունոտ ալյուր տուն տարած կլինի։ Մենք պետք է դա խորապես գիտակցենք։ Ես կարծում եմ, որ կարիք չկա այսօր հայտարարելու, թե ես իմ խղճից ելնելով ում եմ քվեարկում։ Կարևորն այն է, որ ես քվեարկում եմ իմ խղճով, քվեարկում եմ արյան դեմ, որ արյուն չլինի, որ մենք կարողանանք մարդ, այո, դեմ, արյան դեմ ենք քվեարկում, որպեսզի մենք կարողանանք պատվավոր ազգերի շարքում ճակատներս բաց կանգնել եւ իմանալ, որ մենք նույնպես հին ժողովուրդ ենք եւ ունենք ավանդույթներ, եթե տարիները եկել են ինչ-որ բան աղճատել են, ինչ-որ բան աղավաղել են, կեղտոտել են, դրանք բոլորը մենք պետք է մաքրենք վճռականորեն։ Ուրեմն գնում ենք հաղթանակի, գնում ենք, որպեսզի մեր սերունդները մեզանով պարծենան եւ չամաչեն, թե ում զավակն են եղել, ում թորն են եղել։ Հաղթանակ մեզ բոլորիս։ Հաղթանակ, հաղթանակ, հաղթանակ։ Եվ մենք հաղթելու ենք, եւ հաղթելու ենք, որովհետեւ մեր կողքին կան այնպիսի մարդիկ, ինչպիսին Երվանդ Մանարյանն է։ Այս պահին մի անակնկալ, կարծում եմ բոլորդ սպասում եք, բայց յուրաքանչյուրիդ համար կլինի անակնկալ, եւ
ուրախությամբ ձայնը տրամադրում եմ մեր բոլորի կողմից սիրված Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի ժողովուրդ, Երևանի քաղաքապետի առաջիկա ընտրությունները կարևորությամբ համեմատվում են նախագահական ընտրությունների հետ։ Հարցը այսպես դրվում է ոչ այն պատճառով, որ մայիսի 31-ին մենք հանրապետության նախագահ ենք ընտրելու, այլ այն պատճառով, որ քաղաքացին ընտրական ճանապարհով իր իշխանությունը հաստատելու հնարավորություն է ստացել։ Առաջիկա ընտրություններում Հայազգային կոնգրեսի նրա առաջնորդ Հայաստանի հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հաղթանակը լինելու է ժողովրդի հաղթանակը եւ բերելու է շղթայական ռեակցիա եւ այդպիսով ժողովուրդը իր իշխանությունը վերականգնելու է պետական մնացած ինստիտուտների նկատմամբ նույնպես։ Եվ չնայած ստեղծվել է բացառիկ հնարավորություն, չնայած Հայազգային կոնգրեսի ու ժողովրդի հաղթելու հնարավորությունը ձգտում է 100%-ի, մենք պետք է հասկանանք, որ հնարավորությունը ինքնին հաղթանակ չէ դեռևս։ Հաղթանակը մեզնից յուրաքանչյուրի աշխատանքի, նվիրումի ու ջանքի, ազնվության, սկզբունքայնության ու խիզախության կարիք ունի։ Մեզնից յուրաքանչյուրը իր տեղում պետք է լցվի ակտիվ քաղաքացիական պայքարի եւ քաղաքացիական պայքարի կոչի ուրիշների եւս, ընտրությունների ընթացքը եւ արդյունքը համարելով իր անձնական գործը, հատկապես իր անձնական գործը, որովհետեւ այս ընտրություններում սոսկ մի պաշտոնի խնդիր չի վճռվում, ոչ էլ աղբահանության կամ կրիսների դեմ պայքարի։ Այս ընտրությունները պետք է խորհրդանիշը դառնան այն բանի, որ հայաստանցին, երևանցին չի ընկրկել ու չի ընկրկի բռնության առաջ, որ հայաստանցին, երևանցին թոթափել է իրեն պարտադրվող խեղճությունը, որ հայաստանցին, երևանցին վճռական է իր զավակներին խեղճի ու անպաշտպանի, պանդուխտի ու գաղթականի ճակատագրից ազատելու գործում, որ հայաստանցին, երևանցին վճռել է, որ իր զավակները պետք է ապրեն ազատ եւ երջանիկ Հայաստանում, եւ այս վճիրը ենթակա չէ բեկանման։ Ով ականջ ունի լսելու, թող լսի, այս վճիրը ենթակա չէ բեկանման։ Սիրելի ժողովուրդ, մեզնից յուրաքանչյուրը պետք է վճռականորեն ոչ ասի ընտրակաշարքին ու բռնությանը, 100 եւ չգիտեմ քանի տոկոս անոթ ցուցակներին։ Մեզնից յուրաքանչյուրը մայիսի 31-ին պետք է ներկայանա ընտրական տեղամաս եւ քվյարկի հանուն Հայաստանի ապագայի, եւ քվյարկի հանուն օրինականության, եւ քվյարկի հանուն սահմանադրության, եւ քվյարկի հանուն մեր երեխաների, ովքեր պետք է ապրեն ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Եվ ուրեմն փոխենք Հայաստանը, սկսենք Երևանից։ Ես ուզում եմ դիմել նաև Հայազգային կոնգրեսի այն ակտիվիստներին, ովքեր իրենց ուսերին են կրում ամենօրյա պայքարի բեռը։ Գլուխներդ բարձր, դուխներդ տեղը, պայքարելու ենք միջև վերջ ու հաղթելու ենք։ Մեր պայքարը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է։ Պայքար, պայքար, միջև վերջ։